Ես իրեն նախ շատ շատ աննկարագրելի ծանր տարա։ Կարծում եմ և տանում եմ, որովհետև ինքը ինձ լավ ընկեր էր։ Իսկ դա այնքան կարևոր է ինձ համար։ Ինքը մի մարդ էր, որին հետ ես կարող էի նստել, գալ աշխատանքից, ինչ որ մի բան իր հետ խոսալ, կիսվել, ինքը լսել գիտեր։ Ինքը շատ ճիշտ խորհուրդ տալ գիտեր։ Ինքը ինձ շատ լավ ընկեր էր։ Իսկ դա շատ կարևոր է ու ես ամենածանր դա տարա, որ ես կորցրեցի շատ լավ ընկեր։ Բայց ես համաձայն չէի ու համաձայն չեմ մնում այդ կետ, որ ես իրան կորցրել եմ։ Ինձ մեկ-մեկ ասում են՝ «Նել, բաց թողել են։ Դու իրան բռնել ու պինդ պահում ես, թողել են»։ Ես ասում չեմ թողել։ Ասեք վատնեմ, չեմ թողնի։